Ասա չորս բան, որ նոր տարում պարտադիր պետքա լինի, եթե դաժե փող չլինի։ Տոնածառը, որովհետև ամենակարևոր ատրիբուտն է։ Տրամադրությունը։ Տրամադրությունը անպայման, սալատիկները նոր տարվա։ Ծառից կքաղենք, կենենք։ Ու չարազը։ Ու չարազը։ Ասա չորս ամանորյա կենաց, որոնք հաճախ են հնչում զույգերի վերաբերյալ։ Մի հատ ղոչ տղա ունենաք էս տարի, երեխեք ջան, այդ ղոչ տղա, յանի առողջ տղա, էլի, լեննագանցիերեն է ղոջը։ Էս տարի համալրվիք, սաղը դրա հետ է կապված, մի քիչ բան, կերպարներն են ուրիշ, էլի, հոպարնեք սե, էս տարի մի հատ ծննդատան հայատը խմենք, էսի բաժակն է, էլի։ Մաման էլ է տեսնին մեր անունը պիտի դնեք, բայց որ չդնեք էլ լավ է։ Կարևորը առողջ բալիկ ծնվի։ Սաղ բալիկի հետ է կապված, չգիտես խի։ Դուք առողջ եղնիք, ամեն ինչ կհասցնեք։ Ասա չորս բան, որ հայրիկդ սիրում է ամուսնուդ մեջ։ Պատասխանատվությունը, որ շուշուտ զանգում ա իրան։ Աներ հայրիկը, տեսը։ Կայր հարդի խաղայինք իրար։ Որ շատ ազատ ա շփվում, այդքանը։ Թույն, էլի լավ է։ Հալալ է։ Ինչ խորհուրդ կտաս ապագա հայրիկներին։ Օգնեք ձեր կնոջը, սիրեք ձեր երեխային, լիքը փող աշխատեք ու առողջ եղեք, որ կարողանաք իրանց կողքը եղնիք։ Ասա երեք բան, որ անում ես մինչև քնելը։ Դեմքի խնամք եւ այլ նմանատիպ բաներ։ Դրա համար քեզ Անտերիսը նվիրում է նվեր քարտ, անպայման կարող ես օգտվել, դեմքի խնամքը այնտեղ շատ զարգացած է։